Շնորհակալություն, պարոն Ղուկասյան, ես 1-2 ամիս առաջ եղել եմ Սյունիքի մարզում եւ հանդիպում եմ ունեցել Գորիս համայնքի մանկավարժական մեծ կոլեկտիվի հետ։ Բնականաբար կրթության հետ առնչվող հարցեր ենք քննարկել, բովանդակության, բայց նաեւ 1-2 հարց կա, որոնք ընդհանրապես չեն վերաբերում կրթության բովանդակությանը, այլ ձեր ուղիղ տիրույթում են, որպեսզի դրանք լուծում ստանան, ցանկանայի առանձնացնել դրանից 1-2-ը։ Առաջինը վերաբերում է այն դպրոցներին կամ կրթական հաստատություններին, որոնք գտնվում են վերանորոգման կամ հիմնանորոգման մեջ։ Մենք գիտենք, կառավարությունը Սյունիքի մարզում կապված տարբեր գործոններով եւ հանգամանքներով առանձնահատուկ տեղ է տալիս եւ Արյուծի բաժինը ֆինանսական ռեսուրսների ուղղվում է դեպի Սյունիք, բայց այստեղ խնդիրն այն է, որ փաստորեն մենք ունենում ենք շահող ընկերություններ, բայց գնումների օրենքի որոշ պայմաններով, հանգամանքներով պայմանավորված փաստորեն հաղթող շինարարական կազմակերպությունը չի կարողանում ավարտին հասցնել դպրոցի շինարարությունը։ Այսինքն, մի կողմից մենք ունենք ծախսվող գումարներ, մյուս կողմից մենք չունենք արդյունք, մյուս կողմից մենք հետաձգում ենք այս խնդիրների լուծումը։ Ես գիտեմ, որ Գորիս համայնքի 1-2 դպրոցները ունեն այս խնդիրը, այս մասով դուք ինչ եք առաջարկում, որովհետև դատական հարցերը կարող են օրինակ տարիներով ձգվել, բայց մյուս կողմից մենք պետությունը գումար է ծախսել եւ այդ դպրոցը պետք է ծառայի իր նպատակին, եւ մյուս հարցը Սյունիքի մարզի որոշ համայնքներում կապված ռազմական գործողությունների արդյունքներով, օրինակ ուսուցիչների տեղափոխումը դարձել է ոչ այնքան ապահով, եւ որոշ ուսուցիչներ, կարելի ասել, իրենց կյանքի գնով են գնում եւ կազմակերպում կրթության գործընթացը, մասնավորապես դա իրականացվում է Ուրալներով։ Ես կխնդրեմ նաեւ ձեր արձագանքը այս հարցով, ինչ եք կարծում, Ուրալներով գնալ գալու այլ ընտրանքը ո՞րն է։ Ես չունեմ այլ ընտրանք, անկեղծ ասած, բայց ես նաև հասկանում եմ, որ սա ոչ էֆեկտիվ է եւ ոչ երկարատև։ Կխնդրեմ ձեր կարծիքը այս հարցում։ Շնորհակալություն, նախ առաջին հարցին պատասխանելով, ասեմ, որ խնդիրը ոչ միայն Գորիս համայնքում է, երևի թե բոլորին հայտնի Մեղրի մանկապարտեզն էլ էր մոտավորապես նույն համատեքստում։ Այո, ունենք այդ խնդիրը հատկապես Սյունիքի մարզում, երբ որ մրցույթներին մասնակցում են տարբեր կազմակերպություններ, եւ նույնիսկ ունենք ծրագրեր, որ հենց սկզնական փուլում էլ իրենք դադարեցված են, բայց քանի որ սկսել ենք Մեղրից, հերթականությամբ գալիս ենք հիմա Քաջարան համայնքում ենք, որտեղ եւս ունենք նույն խնդիրը, թերևս ամենամեծ ծրագրերից մեկը իրականացվում է Քաջարանում։ Բոլոր կարծես թե հարցերի պատասխանները կան, եւ այո, շատ ճիշտ եք, դատական ընթացակարգով կարող են տևել շատ երկար, հետեւաբար այստեղ այլ լուծումներ են պետք։ Մենք համաձայնեցրել ենք արդեն կազմակերպիչների հետ, ինչպես Մեղրի մանկապարտեզը, նույն հաջորդականությամբ լուծում կստանան բոլոր այն ծրագրերը, որոնց ուշացման պատճառով բազմաթիվ երեխաներ չեն կարող գնալ եւ հաճախել այնպիսի դպրոցներ, որոնց մասին որ մենք խոսում ենք։ Միևնույն ժամանակ գիտեք, որ Սյունիքի մարզում 40 կրթահամալիրներ ստեղծելու ծրագիր ունենք, այսինքն Սյունիքի մարզում չի լինելու մեկ գյուղական բնակավայր, որտեղ երեխան չհաճախի կրթահամալիրներ։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, իհարկե հասկանում ենք, որ խոսքը վերաբերվում է նաեւ Որոտան գյուղին։ Այո, ունենք այդ խնդիրը, բայց Փարք Աստծո, վերջապես Խոտ Որոտան ճանապարհը արդեն լուծումը կա եւ շատ շուտով ասֆալտապատման աշխատանքներ կգնան, եւ ես լավ առիթ է իրականում շնորհակալություն եւ իմ երախտագիտությունը հայտնեմ Որոտանի դպրոցի բոլոր ուսուցիչներին, որովհետեւ այո, իրենք իրենց օրինակով ապացուցեցին, թե ինչ է կրթությունը եւ ինչպիսին պետք է լինի ուսուցիչը, որովհետեւ այն ճանապարհը, որը հաղթահարում էին այնտեղ ուսուցիչները ամեն օր, ինքը շատ դժվար ճանապարհ էր, բայց հաղթեց կրթությունը, հաղթեց գիտակցումը, որ հայրենիքի ցանկացած անկյուն, ինչքան էլ որ դժվար լինի վիճակը, երեխաները պետք է ստանան կրթություն։ Բայց խնդիրը լուծվում է այն ճանապարհով, որ շատ շուտով արդեն ճանապարհը կդառնա անցանելի։ Շնորհակալ եմ շատ։ Ու նաև ես հավելեմ, որ նույն միջգերատեսչական աշխատանքային խմբի կողմից դեռ ոչ մեկ չէր պատկերացնի, որ ճանապարհը կունենար այդ խնդիրները։ Մենք դպրոցին նվիրաբերել էինք միկրոավտոբուս, եւ ես մեծ հույս ունեմ, որ շատ շուտով վերջապես այդ մեքենան կարող է ծառայել իր նպատակին։ Շնորհակալություն։ Պարոն Մարսպետ, ձեզ շնորհակալություն, շատ հաճելի է լսել, որ
Խնդրի արձանագրումից ընդամենը 2-3 ամիս անց պաստորեն մենք ունենք լուծում, ես անկեղծ չգիտեի, ես էլ եմ իմ կողմից շնորհակալություն հայտնում թե ձեզ եւ թե այն ուսուցիչներին, ովքեր իսկապես կրթությունը հավասարացրել են իրենց կյանքի գնին։ Ես չեմ պատկերացրել, որ մենք կունենանք այնպիսի համայնքներ, որտեղ դասավանդումը կարող է արժանալ ուսուցչի կյանքը կամ աշակերտի կյանքը, բայց պաստորեն մեր որոշ համայնքներում այս խնդիրը կար եւ մենք պատվով հաղթահարել ենք, շնորհակալ եմ, հուսում եմ ապագայում նման խոսակցություններ չենք ունենա եւ ավելի շատ կխոսենք կրթության բովանդակությունից եւ կրթության իրավունքի իրացումից, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։